Բարի երեկո հայրենակիցներ, եթերում պաշտպանության բանակի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի գոյամարթ հեռուստացրագրի հերթական թողարկումն է, այսօր ծրագրում, բանակային առաջնագիծն անցած 7 օրերի ընթացքում, համաբանակային նշանակության միջոցառումների մասին պատմող համառոտ տեսաշար, վերջին զարգացումները հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության համատեքստում, մայիսի 20-ին պաշտպանության բանակի հակաօդային նշել են իրենց մասնագիտական տոնը, Հայրենիք և ծառայություն հեռուստաեջում Մայիսյան հաղթանակների թեմայով անցկացված շարադրությունների հանրապետական մրցույթի հաղթողաշակերտներն ու զինվորականներն են։ Սատարում հարազատ բանակի նախաձեռնող խմբի հերթական այցը պաշտպանության բանակի զորամասերից մեկը։ Այս և հարակից այլ թեմաների շուրջ ավելի մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Մայիսի 20-ից 26-ն ընկած ժամանակահատվածում իրադրությունը Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում եղել է հարաբերական կայուն։ Նշված ժամանակահատվածում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 150 անգամ, այդ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 1500 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխանատվություններից և շարունակել աչալուրջորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Մայիսի 23-ին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի ղեկավարությամբ Տիգրանակերտ զորավարժարանում խաղարկվել է հյուսիսային ուղղությամբ գործող զորամասերից մեկի հետ անցկացված ցուցադրական գումարտակային մարտավարական զորավարժության եզրափակիչ մարտական հրաձգության փուլը, որպես ուսուցանողներ հրավիրվել էին Պաշտպանության բանակի միավորումների և զորամասերի հրամանատարները իրենց տեղակալներով։ Դիմելով վերջիններիս բանակի հրամանատարը անդրադարձ կատարեց անցկացող միջոցառման կարևորությանը, մասնավորապես նշելով, որ զորքերի պատրաստության բարձրացմանը միտված յուրաքանչյուր գործընթաց կազմակերպելիս պետք է հաշվի առնել տարածաշրջանում առկա ռազմաքաղաքական իրադրության պայմանները։ Ծավալված ուսումնական կետերում միավորումների և զորամասերի հրամանատարի ներկայացուցիչները ծանոթացան հետևյալ թեմաներով պարապմունքների անցկացման օրինակելի կարգին։ Ստորաբաժանման կամ անհատ զինծառայողի կողմից հենակետի փոխումը, հակառակորդի կողմից շրջանցում թույլ չտալու նպատակով, ծանր հրանետային համակարգերից պաշտպանվելու և մարտունակության վերականգնման առանձնահատկությունները, տարհանման և առաջին բուժօգնության կազմակերպումը մարտական գործողությունների ժամանակ, զրահախմբի ձևավորման սկզբունքները, տեղաբաշխումը և լուծվող խնդիրները, զորավարժությունների ժամանակ մշակվող փաստաթղթերն ու գնահատման կարգը։ Զորավարությունը ցուցադրական էր, այն նպատակ էր հետապնդում ուսուցանել զորամասերի հրամանատարներին և նրանց տեղակալներին, թե ինչպես պետք է պլանավորել, նախապատրաստել զորավարություններ և անցկացնել պատշաճ մակարդակով։ Ներկայացրել ենք ժամանակակից պայմաններում նոր բառազինության կիրառման դեպքում ստորաբաժանումների և զինծառայողների գործողությունները, ինչպես նաև հրամանատարների հմուտ կառավարման հարցերը, ու շեշտը դրվել է զորավարության համար մշակվող փաստաթղթերի ճիշտ մշակման կարգին, ցուցադրվել է դրանց նմուշները և ինչպես պետք է խաղարկել տարբեր դրվագներ մարտավարական իրադրությունում զորաստորաբաժանումները ճիշտ նախապատրաստելու համար։ Գումարտակային մարտավարական զորավարժության թեմատիկ բովանդակությունը ընդհանուր գծերով համապատասխանում էր զորամասի մարտական խնդիրներին։ Ստորաբաժանումները պայմանական հակառակորդի ինտենսիվ հրետանային կրակի պայմաններում դուրս են գալիս մարտական կիրառման շրջան և շրջափակման սպառնալիքի պայմաններում վարում պաշտպանողական մարտ, այնուհետև երկրորդ շարակազմի և աջակցող ստորաբաժանումների հետ անցնում հակագրոհի, վերականգնում առաջնագիծն ու զբաղեցնում նախկինի համեմատ առավել նպաստավոր բնագծեր։ Գումարտակային մարտավարական զորավարժության բոլոր մասնակիցները բարձր գնահատականներով կատարել են առաջադրված խնդիրները։ Զորավարժությունը պլանավորված էր իրական մարտական գործողությունների ֆոնին համահունչ, որը որ կանցկացվի իրական պայմաններում։ Անցնելով պաշտպանության, ընդունել է գումարտակի հրամանատարը որոշում, ճշտվել է հրամանատարության կողմից, գումարտակային զորավարժությունը անցկացվեց բարձր մակարդակով և հրամանատարության կողմից խնդիրների առաջադրումը և ենթակաների կողմից ըստ զեկույցների կատարումը, բոլոր զինատեսակների բաշխվածությունը ստուգվեց ըստ կրակի խտության։
Զորավարժության արդյունքում կատարելագործվել են գումարտակի հրամկազմի ունակությունները, մարտի տարբեր տեսակներում ենթակա և տրված ստորաբաժանումների ղեկավարման գործում, գումարտակի շտաբը մարզվել է տվյալների նախապատրաստման, հաշվարկների կատարման և փոխգործակցության անընդհատ ապահովման հարցերում, կրցեր հրամանատարական օղակի ներկայացուցիչները հնարավորություն են ստացել զարգացնելու կրակի կառավարման, որոշումների ընդունման և խնդիրների առաջադրման կարողությունները, իսկ ստորաբաժանման զինծառայողները սովորել են գործել շատ ավելի ներդաշնակ, ձեռք բերել բարոյամարտական առավելքային հատկանիշներ։ Այսօրերին հայությունը նշում է Մայիսյան հերոսամարտերի 100-ամյակը, հերոսամարտեր, որոնք 1918 թվականի մայիսին ոչ միայն կարողացան կասեցնել թուրքական զորքերի հետագա առաջխաղացումը և հանդիսացան հայ ժողովրդի զինյալ պայքարի փառավոր էջերը, այլև պայմաններ ու հնարավորություն ստեղծեցին Հայաստանի առաջին հանրապետության ստեղծման համար։ Սարդարապատի Բաշապարանի և Ղարաքիլիսայի ճակատամարտերը վերականգնեցին ցեղասպանություն ապրած հայության ազգային արժանապատվությունն ու հավատը սեփական ուժերի և լուսավոր գալիքի նկատմամբ։ Լիովին ձախողեցին դեպի արևելք ընդարձակվելու մոլուցքով տարված թուրքական պետության թուրանական նկարտումները և մոտեցրին վերջինիս լիակատար պարտության պահը առաջին աշխարհամարտում։ Մայիսյան հերոսամարտերը յուրօրինակ հայրենական պատերազմ էին ամբողջ հայության համար։ Բախտորոշ այդ ճակատամարտերի մասնակցել են բոլոր հանրային ու քաղաքական խավերի ներկայացուցիչները, աշխարհազորային ու կամավորական ջոկատներ Հայաստանի բոլոր շրջաններից։ Հատկապես Սարդարապատի ճակատամարտում որոշիչ դերակատարում է ունեցել Արցախից մեկնած զորագունդը։ Այսօրվա մեր պետականությամբ ձերբերումներով ու ապագայի տեսլականով մեծ չափով պարտական ենք նաև Մայիսյան հերոսամարտերին և որպես դրանց ուղղակի հետևանք Հայաստանի առաջին հանրապետության ստեղծմանը։ Մայիսի 26-ին բոլոր հանրակրթական դպրոցներում հնչել են վերջին զանգի ողանջները։ Այսօր շրջանավարտները թևակոխում են կյանքի մի նոր շրջան, կանգնելով մասնագիտական կողմնորոշման ճանապարհին։ Այս առումով առանձնանում են Ստեփանակերտի Քրիստոֆոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանի սաները, ովքեր մասնագիտորեն կողմնորոշվել են 3 տարի առաջ, ընտրելով հայրենիքի պաշտպանի վեհ կոչումը և շարունակում են հաստատուն քայլերով առաջ շարժվել իրենց ընտրած ճանապարհով։ Մենք ավարտում ենք Քրիստոֆոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժանը և մենք սկսել ենք քայլեր դժվար ուղու վրա և պատրաստ ենք ծառայել հայրենիքին և մենք բոլորս ավարտելով Քրիստոֆոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժանը արդեն կրում ենք այն գրելու ենք այն ուսադիրները, որը մեծ հպարտություն է բերում այս երկրին։ Հարազատ կրթօջախում անցկացրած 3 տարիների ընթացքում վարժարանի սաները շարունակ կատարելագործել են իրենց մասնագիտական ու ֆիզիկական ունակությունները։ Բավականաչափ փորձառությամբ նրանք հեռանալու են ռազմամարզական վարժարանից, բայց միևնույն ժամանակ անկեղծանում են, որ շատ են կարոտելու վարժարանում անցկացրած օրերը ընկերներին և հրամանատարադասախոսական կազմին։ Այստեղ դաստիարակվեցինք, ստացանք կայուն գիտելիքներ, այն ամեն ինչ անհրաժեշտ է մեզ համար կյանքում կայանալու և ճիշտ ուղղորդվելու համար։ Երեխայական միամտությամբ և դեռևս լիովին չձևավորված աշխարհայացքով վարժարան ընդունված սաները այսօր արդեն հասուն ու պատրաստված անհատներ են, ովքեր հեշտությամբ են թևակոխելու կյանքի նոր փուլը և այն կրելու են արժանապատվությամբ։ Այս կուրսը իրենց խոհեմությամբ, իրենց կարգապահությամբ, իրենց անաչարությամբ տարբերվում էին, համեստությամբ տարբերվում էին նախորդ կուրսերից, դա կապված է թվականակի հետ և իհարկե քիչ թվով ազնագազմի հետ մի քիչ հեշտ է աշխատել, որովհետև հեշտ է ինտեգրել ուսումնական պրոցեսի մեջ։ Ունեն բավականին մեծ հաջողություններ նաև ուսման պրոցեսում, ֆիզիկայի, մաթեմատիկայի նախնական զինվորական պատարածություն առարկաներից բազում սաներ մասնակցել են այս 3 տարիների ընթացքում և քաղաքային, և հանրապետական օլիմպիադաներին և այլ մրցումներին։ Տոնական միջոցառման ընթացքում վարժարանի սաները հանդես են եկել երաժշտական ու պարային համարներով, ներկայացրել շարային վարժաձևեր ու ցուցադրական համարներ։ 2017-18 թվականների ուսումնական տարվա ընթացքում առավել աչքի ընկած սաներն էլ պարգևատրվել են մեդալներով ու պատվոգրերով։ Պաշտպանության նախարարության գեներալ լեյտենանտ Քրիստոֆոր Իվանյանի անվան ռազմամարզական վարժարան։ Այստեղ սաներին սովորեցնում են տիրապետել խիզախելու և հաղթելու արվեստին, նախապատրաստում զինվորական առաջնորդության, պայմաններ ստեղծում յուրացնելու հանրակրթական ավագ դպրոցի ընդհանուր և բնագիտամաթեմատիկական հոսքի ծրագրով նախատեսված գիտելիքների ամբողջ համալիրը։ Վարժարան ընդունվելու համար անհրաժեշտ է քննություն հանձնել ֆիզկուլտուրա առարկայից և անցնել համապատասխան բուժ զննում։ Մյուս առարկաների համար հիմք են հանդիսանում հանրակրթական դպրոցի 9-րդ դասարանում ստացած ավարտական քննությունների արդյունքները։ Ուսման պայմաններին և ընդունելության կարգին վերաբերող հավելյալ տեղեկատվություն կարող եք ստանալ տարածքային զինկոմիսարիատներից։
Ներկայացված տեսանյութը հանդրադառնում է հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության նշանակությանը, հիմնական ուղղություններին և այդ համատեքստում տեղ գտած վերջին զարգացումներին։ Տարածաշրջանում արկա ուժերի հարաբերակցության պահպանման, հայոց երկու պետական կազմավորումների հարատևության և ընդհանրապես հայ ժողովրդի անվտանգ ու երաշխավորված կենսագործնեության ապահովման կարևորագույն գրավականը անկախության առաջին իսկ օրերից սկիզբ դրված համակողմանի համագործակցությունն է հայկական երկու պետությունների միջև, որի առանցքային տարրն ու բաղադրիչը թերևս ռազմական համագործակցությունն է։ Ելնելով երկու պետություն մեկ ազգ սկզբունքից և ընդհանրական առումով ունենալով նույն նպատակներն ու խնդիրները, հայոց երկու հանրապետությունները կարողացել են պարտություն պարտադրելով հակառակորդին լրջագույն հայտ ներկայացնել միջազգային հանրությանը ոչ միայն տարածաշրջանային, այլ նաև աշխարհաքաղաքական լրջագույն գործոն լինելու առումով։ Ռազմական համագործակցության մակարդակը միշտ էլ եղել է ամենաբարձր աստիճանի վրա և այս առումով արվել է տվյալ ժամանակահատվածի համար հնարավոր ամեն ինչ։ Սակայն վերջին շրջանում այս առումով ունենք որակական նոր մոտեցումներ։ Մասնավորապես այսօր շատ ավելի մեծ ուշադրություն է դարձում զորքերի պատրաստության և մարտական կիրառման, ղեկավարման արդյունավետության բարձրացման և առհասարակ զինված ուժերի կենսագործունեության բոլոր ուղղություններով միասնական ու համատեղ ծրագրեր մշակելու և դրան գործնական հարթություն տեղափոխելու հարցերին։ Նշված ոլորտում արձանագրված ձեռքբերումները պահպանելու և առավել զարգացնելու անհրաժեշտությունը կարևորվել է նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նորանշանակ նախարար Դավիթ Տոնոյանի Պաշտպանության բանակ կատարած աշխատանքային այցի ընթացքում։ Թե նախագահ Բակո Սահակյանի և թե Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանի հետ ունեցած հանդիպումներում կարևորվել են ռազմական համագործակցության արդի մակարդակով չբավարարվելու և այս առումով նոր լուծումներ ու հեռանկարներ գտնելու անհրաժեշտությունը։ Մատնանշվել են առաջնահերթությունները մեր պաշտպանական բանակի և Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համակարգված, համադրված գործունեության, պատրաստության, փոխօգնության խնդիրները։ Գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր բանակցող իրեն ավելի ինքնավստահ և ուժեղ է զգում, եթե ունի համոզվածություն, որ իր ներկայացրած երկրի զինված ուժերը ունակ են իրենց առջև դրված խնդիրները բարձր մակարդակով կատարելու։ Հենց այս համոզվածության համարապնդման համատեքստում պետք է դիտարկել Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարներ Զորաբ Մնացականյանի և Մասիս Իսմայիլյանի ներկայությունը Պաշտպանության բանակում անցկացված ծառայողական խորհրդակցություններին։ Զինված ուժերը բոլոր միջոցներն են ձեռնարկելու, որպեսզի բանակցային գործընթացը լինեն Ղարաբաղի հակամարտության գործում, լինեն այնպիսին բարենպաստ անգամ, որ մենք կարողանանք խոսել, բանակցել ուժի դիրքերից։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում կազմակերպված վերջին կարևորագույն միջոցառումը մայիսի 14-ից 19-ին անցկացված օպերատիվ մարտավարական զորավարժություններ։ Այն խաղարկվել է մարտականին առավելագույն ու մոտեցված պայմաններում, որի ընթացքում մասնակից զորամասերն ու ստորաբաժանումները բերվել են մարտական պատրաստականության բարձր աստիճանների, իրականացրել աննախադեպ մեծ ցավալների զորաշարժեր ու մարտավարական անցումներ, կատարել սեփական խնդիրների և հակառակորդի հավանական գործողությունների բնույթից բխող ուսումնամարտական առաջադրանքներ։ Զորավարժության արդյունքների ամփոփմանը նվիրված խորհրդակցությունը ևս հայտնվել էր Դավիթ Տոնոյանի աշխատանքային այցի օրակարգում։ Արդյունքների ամփոփմանը ըստ փուլերի անդրադարձ է կատարվել զորավարժության բոլոր դրվագներին, առանձնացվել ինչպես դրական զարգացումները, այնպես էլ արձանագրված բաստողումները, հաստվել, որ բոլոր օղակի հրամանատարները, պայմանագրային ու ժամկետային զինծառայողները պատվով են կատարել առաջադրված խնդիրները և զորախաղերի շնորհիվ կատարելագործել մարտական վարպետության մակարդակը, իսկ առավել աչքի ընկածները խրախուսվել են վերադասի կողմից։ Դավիթ Տոնոյանն ու Լևոն Մնացականյանը այցելել են նաև կենտրոնական ենթակայության զորամասերից մեկը, հանդիպել ԵՍՄ ծրագրով բանակ զորակոչված զինծառայողներին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը հետաքրքրվել է վերջիններիս հուզող խնդիրներով և վստահեցրել, որ ծրագիրը այսուհետևս կմնա պաշտպանական ոլորտի պատասխանատուների ուշադրության կենտրոնում, որպես զինված ուժերի շարքերը համալրելու առաջնահերթ տարբերակներից մեկը։ Շնորհակալ եմ ձեր ծառայության հետ տեսակը ընտրելու համար և բարի ծառայություն բոլորին։
Լինելով առաջինը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի աշխատանքային այցը արդյունավետ էր հայկական երկու պետությունների ռազմական համագործակցության խորացման, այս ոլորտում նոր հերանկարների բացահայտման և հետագա անելիքների առաջնահերթ ուղղությունների հստակեցման առումով։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ սույն թվականի հունվարի 1-ից Արցախի Հանրապետության պաշտպանության ժամանակ և ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված այնանձանց ընտանիքներին, ովքեր Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով պարգևատրվել են մարտական խաչ առաջին կամ երկրորդ աստիճանի իշխանանշանով, սահմանվել է ամենամսյա դրամական օգնություն 9400 դրամի չափով։ Դրամական օգնությունը նշանակվում է Արցախի Հանրապետության աշխատանքի և սոցիալական ապահովության պետական գործակալության կենսաթոշակ նշանակող ստորաբաժանումների կողմից Արցախի Հանրապետությունում հաշվառված անձանց։ Հավելյալ տեղեկատվություն ստանալու համար կարող եք դիմել Պաշտպանության նախարարության սոցիալական պաշտպանության բաժին կամ զանգահարել 047 9502 35 հեռախոսահամարով։ Պաշտպանության բանակի հակաօդային մայիսի 29-ին նշել են իրենց մասնագիտական տոնը։ Զորատեսակի անցած ճանապարհն ու պատրաստության ներկա մակարդակը ընդհանրացրել է Հարություն Մկրտչյանը։ 20-րդ դարավերջի մերզինյալ պայքարի առաջին իսկ օրերից ադրբեջանական կողմը մշտապես փորձել է դեռևս անպաշտպան Արցախի օդում գերազանցության հասնել եւ ավիացիոն ստորաբաժանումների միջոցով խոճապ առաջացնել ԽԱՀ բնակչության շրջանում։ Ինքնապաշտպանության ուժերը խնդիր էին դրել հակառակորդի գործողությունները անհապաղ կանխել եւ ապացուցել, որ Արցախի օդային սահմանը նույնպես իր պաշտպաններն ունի։ Կար ժամանակահատվածում ստեղծվեցին հակաօդային պաշտպանության կանոնավոր ստորաբաժանումներ, որոնք պատերազմի ողջ ընթացքում խոցելով շուրջ 20 ուղղաթիռ ու 10 ինքնաթիռ կարողացան անհամեմատ սահմանափակ ռազմատեխնիկական հնարավորություններով փայլուն կատարել առաջադրված մարտական խնդիրները և իրենց անուրանալի ավանդը բերել զինադադարի հաստատման գործին։ Հայ հակաօդայինները արժանապատվորեն կատարեցին իրենց դժվարին առաքելությունը։ Արեստավարժությամբ ու անձնազոհ ծառայությամբ Արցախյան ժողովրդի մոտ հաստատեցին մեր զենքի հզորությունը, հարավորեցին զորատեսակի անունն ու գործը, ապահովեցին ժողովրդի անվտանգությունը։ Այսօր հարաբերական խաղաղության պայմաններում զորատեսակի անձնակազմը նվիրյալ ծառայությամբ վստահորեն կատարում է առաջադրված բոլոր խնդիրները։ Այսօր պաշտպանության բանակը համալրված է հակաօդային պաշտպանության արդի միջոցներով ու զինատեսակներով, որոնք անհրաժեշտ մասնագետների շնորհիվ օր ու գիշեր հսկում են Արցախի օդային սահմանը։ Վերջիններս իրենց մարտական պատրաստականության բարձրաստիճանը ցույց են տվել 2016 թվականի ապրիլին, երբ հակառակորդը սահմանի որոշ հատվածներում օգտագործելով ռազմական ուղղաթիռներ և անօթաչու թռչող սարքեր փորձեց վնասել մարտական դիրքերը հսկող ժամկետային զինծառայողներին և օժանդակել սահմանի ողջ երկայնքով հարձակման անցած ադրբեջանական հատուկ ջոկատայիններին։ Սակայն պաշտպանության բանակի զինծառայողները խուճապի չմատնվելով և կամային բարձր որակների շնորհիվ հստակ կողմնորոշվելով մարտական իրադրության պայմաններում ոչնչացրին թշնամական 2 ուղղաթիռ և 20-ից ավելի անօթաչու թռչող սարքեր։ Այսօր հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները պատրաստ են յուրաքանչյուր փորձության և օր-օրի ավելի են կատարելագործում սեփական հմտությունները, գիտելիքներն ու ոլորտի ռազմատեխնիկական հագեցվածության մակարդակը։ Արցախի օդը այսօր պաշտպանված է լիովին անվտանգություն ապահովում, ինչպես մեր զորամասը, այնպես էլ ՀՈՊ համակարգի բոլոր զորամասերն ու ստորաբաժանումները։ Վերջին ժամանակներս ներկրվել են ահագին քանակությամբ սպառազինություն, ռազմական տեխնիկա, դրանց կիրառելու, օգտագործելու համար համապատասխան վերապատրաստման դասընթացներ են անցել տարբեր երկրներում համապատասխան մասնագետները, և այսօր այդ սպառազինությունն ու տեխնիկան կանգնեցված է մարտական հերթապահությունում, որոնք շուրջօրյա ապահովում են արցախաբնակչության անդորը, խաղաղ երկինքը։ Հանրապետության օդային տարածքի բոլոր ուղղություններով պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները մշտապես իրականացնում են մարտական հերթապահություն, անընդհատ վերահսկողություն ապահովելով Արցախի օդային սահմանի ողջ երկայնքով։ Չի կարելի տեղում կանգնել, անհրաժեշտ է մշտապես կատարելագործվել, քանի որ օդային հարձակման միջոցները նույնպես կատարելագործում են։ Այդ պատճառով մենք կատարելագործել ենք հետախուզության և ավտոմատ կառավարման համակարգերի միջոցները, բարձրացրել ենք ենթակա ազնակազմի պատրաստությունը, որով և ապահովել ենք մեր ժողովրդի խաղաղ գործունեությունը։ Հակաօդային պաշտպանության զորքերն արդեն 26 տարեկան են,
Օրերս այդ առիթով պաշտպանության բանակի առանձին զենիթարթիռային զորամասերից մեկում հանդիսավոր միտինգ է անցկացվել, որին ներկա էին պաշտպանության բանակի բարձրաստիճան զինվորականներ, ոլորտի նախկին ու ներկա պատասխանատուները, զորամասի իրավամատարությունն ու զինազնակազմը։ Հանդիսավոր միջոցառման ժամանակ անդրադարձ է կատարվել զորատեսակի անցած մարտական ուղին ու պատմությանը, մերօրյա հաջողություններին և զարգացման հեռանկարներին։ Իսկ լավագույն արդյունքներ ցուցաբերած և առավել աչքի ընկած զինծառայողները պաշտպանության բանակի և զորամասի իրավամատարության կողմից արժանացել են տարբեր խրախուսանքների ու պարգևների։ Սկսում է սահմաններից, ինչքան ամուր է մեր սահմանները, այնքան ավելի կարող է ծաղկել, բարգավաճել հայրենիքը։ Միաժամանակ պետք է նշենք, որ սահմաններն էլ ամուր են թիկունքով, միասին, թե սահմանին կանգնած զինվորը, թե քաղաքացիական կյանքով ապրող յուրաքանչյուր մարդ պետք է գործեն իր բարօրություն հայրենիքի, պետք է գործեն միասնական։ Հայրենիքը պետք է լինի սրբություն, մի գաղափար, որի համար պետք է պայքարել և ապրել ազատ անկախ հայրենիքում։ Իմ պատկերացրած հայրենիքը սկսում է իմ ընտանիքից, սկսում է այն միջավայրից, որտեղ ես սովորում եմ, ապրում եմ, ու հայրենիք հասկացողությունը ինձ թվում է դա շատ մեծ շրջանակով է, հայրենիքը հողը, հայրենիքը մեր ծնողները, մեր ուսուցիչները, այն հողը, որի վրա մենք ապրում ենք, դա իմ համար ամբողջականությամբ հայրենիքակոչում, ու ինքս էլ ինձ համարում եմ հայրենիքի մի փոքրիկ մասնիկը։ Հայրենիքի բարգավաճման համար կարևոր է յուրաքանչյուրի եռանդը, յուրաքանչյուրի ներդրումը, յուրաքանչյուր քաղաքացին։ Մեր սերունդը պետք է ամեն ինչ անի, որպեսզի ոչ թուրքը, ոչ այլ ազգի ներկայացուցիչ չկարողանա նույնիսկ ոտնել մեր հողում և սպառնա մեր անկախությանը։ Դա շատ անելիքներ ունենք, մենք նույնպես պետք է պաշտպանենք մեր հողը, մեր արյան գնով։ Մենք հայրենիքի համար պարտավոր ենք սովորել, պարտավոր ենք աշխատել, քանի որ հայրենիքը մեզ ազգանունն է տվել, որով մենք աշխարհի բոլոր երկրներից տարբերվում ենք հատկանշական մեր ազգանունով, ու մենք էլ պարտավոր ենք այնպես անել, որ հայրենիքը չփոշմանի մեզ նման ազգանուն տալու համար։ Այսօր պետականության իրական կրողն ու զարգացնողը հենց երիտասարդությունն է։ Երիտասարդ զինվորը, երիտասարդ մտավորականը, գործիչը, իսկ մեր երիտասարդությունը այսօր մեր սերունդը։ Կարծում եմ արդեն ցույց է տալիս, որ արժանի հետնորդն է նախնիների և արժանի կրողն է նախնիած արժեքների, նրանց կերտացի, նրանց ժառանգացի։ Ավագները կարող են հպարտանալ իրենց ժառանգներով, իրենց սերունդներով, իսկ սերունդներն էլ ձգտել գերազանցել անել ավելին, քանի որ մեր պետությունում դեռ շատ անելիքներ կան։ Մեր զինվորները
սահմանին են իրենց գործը կատարում, իսկ մենք աշակերտները սկանայք թիպունքում, մենք պաշտպանում ենք մեր թիպունքը։ Հայնիկի համար պաշտպանությունը դա միայն զինվորների գործ է, դա ուսուցիչների գործն է, որոնք կրթում են զինվորներին, դա նույնիսկ կոշկակարի, դերձակի, բոլորի գործն է, ու ինձ թվում է ամեն մեկը, եթե իր գործը ճիշտ ու լավ կատարի, դա ամենամեծ նվերը կլինի հայրենիքի համար։ Պետությունը, որպեսզի լինի հզոր, պետք է ունենա հզոր բանակ, և մեր զինվորները իրենց գործը լիարժեք կատարում են։ Ես գտնում եմ, որ մեր թե նախորդ սերունդը, թե հիմա մեր սերունդը շատ հզոր է, և հայրենասիրությունը նրանց սրտում կա։ Ի գործ պիտի կատարածենք մեր բոլոր մտքերն ու գաղափարները հանուն բանակաշինության և ոչ միայն մարտում, այլ նաև խաղաղ այս ընթացքում։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի պաշտպանության նախարարությունը զգուշացնում է. Հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք բջջային հեռախոսով կամ համացանցում չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ։ Հարազատների և զինծառայողների միջև հաղորդակցվելու սահմանափակումները պայմանավորված են իրենց իսկ անվտանգության նկատառումներով։ Վստահ եղեք, առաջին իսկ հնարավորության դեպքում հայրենիքի պաշտպաններն իրենք կապ կհաստատեն ձեզ հետ։ Այսօրվա մեր եզրափակիչ տեսանյութը անդրադառնում է սատարում հարազատ բանակի նախաձեռնող խմբի հերթական այցին պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկը։ Բանակահասարակություն փոխադարձ կապերի ամրապնդման ծրագրի շրջանակներում սատարում հարազատ բանակի նախաձեռնող խմբի անդամները օրերս այցելել են պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայությամբ գործող զորամասերից մեկը։ Արցախի հանրապետության անհայտ կորած ազատամարտիկների հարազատների միության նախագահ Վերա Գրիգորյանի ղեկավարությամբ խմբի անդամները հանդիպել են զորամասի իրամանատարությանը, խոսել այցի նպատակների և առաջիկա անելիքների մասին։ Այնուհետև Լիբանանայի երգիչ Սուրեն Աչեմյանը և Ստեփանակերտի մշակույթի տան մեներքիչ Մավրիկ Ավանեսյանը զինծառայողների համար հանդես են եկել համերգային ծրագրով։ Արդեն երկու տարի է Գաբրիմ Հայաստանում, հայրենիքի մեջ, և այսօր բախտավորվեցա ելույթ ունենալ այդ զինվորներին, որ սահմանի վրա գծարայեն, մեր հայրենիքը կպաշտպանեն իրենց կամքի կնով, և ես բզդիկ ելույթ ունեցա իրենց, եթե իրենց ուրախացուցի, ինձ համար ադի մեծ ուրախություն է, արդեն մեծ հպարտություն է, շատ հպարտեմ, շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ և ելույթ ունեցա իրենց, և պատվակիրը նվիրեցին ինձի, շատ շնորհակալություն։ Այսօր այս գեղեցիկ միջոցառումը զինվորների հետ անցկացրինք, թեկուս երկու ժամվա ծրագիր, բայց քանի որ զինվորները հակեցած էին, լիցքաթափել էին, մենք էլ իրանց հետ շատ լիցքաթափվեցինք։ Համերգային ծրագրին միացան նաև զորամասի զինծառայողները։ Վերջիները շնորհակալություն հայտնելով միջոցառման կազմակերպիչներին վստահեցրին, որ նմանատիպ հանդիպումները ոգևորիչ են և պարտավորեցնող։ Շատ հետաքրքիր է անցնում ժամանակը, շատ շնորհակալ են կազմակերպիչներին, նրանց մթնոլորտ այստեղ բերելու, մեզի ուրախացնելու, սա առաջի անգամը չէ, որ նրանք եկել են, մեզ բազմաթիվ անգամ ժամանել են և շատ բազում անգամներ պարգևել են այս ուրախությունը։ Շրջայցի և համերգային ծրագրի ավարտին հյուրերը զորամասի առավել աչքի ընկած զինծառայողներին խրախուսել են նվերներով ու պարգևներով։ Բանակային կյանքին վերաբերող պաշտոնական տեղեկատվության ու գոյամարտ հեռուստացրագրի թողարկումներին կարող եք հետևել նաև պաշտպանության նախարարության կայքում։ Իսկ այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։